de iesem cam și nu ha care mă susțineana. Verim hoho că sirim care e ca s-a sâmbat. Ընտանիքս ողջ առողջ Հայաստանում է, աչքիս էլ ոչինչ չի գալիս, ասում է Արցախից տեղահանված Սվետլանա Գրիգորյանը, երեք ժամանակավոր ապաստանել են Լոռու մարզում, հետո կտեսնեն, որտեղ կհաստատվեն, որտեղ թորները դպրոց կգնան կամ որդիներն աշխատանք կգտնեն. Դե պիտի մեզ ուշտանք, են անցյալը մոռանանք, մոռանում չի, բայց պիտի ստեղ մինտոն տան, որ ես կարի մեզ խոքի պահին, ստեղ կլանջում է, շեն պիտի ինի մեր աշխատինք մրխողի պահինք, ատիտի։ Հայաստան մտնելուց հետո դեռ Գորիսում առաջարկել են Ադրբեջանին սահմանակից Տավուշի մարզ գնալ, բայց մերժել են։ Ասում է, պայթող արկերի դժոխային ձայնը դեռ ականջներում է։ Եկել են ու վստահ չեն, թե Հայաստանի սահմաններն անվտանգ են անգամ երկրի հյուսիսում։ Մեզ առաջարկեցին գնանք Տավուշի մարզ, չհամաձայնվեցինք, որովհետև այնտեղից զորով ենք փախել եկել կամ մեր մոտ, կամ Տավուշի մարզը։ Ենքան վախեցած ենք, ենքան բաների միջով ենք անցել, որ ոչ մեկ չի պատկերացնի։ Եվ չենք էլ պատկերացել, որ կարող ա մենք մեզ թողեն ենտեղից դուրս գանք։ Այդ էլ ենք ասել ենք, որ չեն թողնի դուրս գանք, կարող ա վերջում և կոտորեն մեզ ենտեղ։ Լոռին սիրել ենք, Արցախին շատ է նման, աչքը պատուհանին գցելով ասում է տիկին Սվետլանայի հարսը Վերան։ Մեր բնության նման այս սարերը, այս անտառները, Երիտասարդ կինը Ստեփանակերտի մանկապարտեզներից մեկում է աշխատել, ասում է, մինչև վերջին օրն էլ մանկապարտեզը գործել է, հույսները չեն կորցրել, որ Արցախի պատմությունն այսքան տխուր չի ավարտվի, հետդարձի ճանապարհ չունենք, ասում է, ու ինքն իրեն հույս տալիս, կյանքը շարունակվում է։ Այս ստրեսից դուրս գանք, երեխեքը պետք է կյանքը շարունակվում, երեխեքը գոնե իրենց կյանքը դասավորի։ Հիմա բազում գյուղի կացարաններից մեկում են Արցախից եկած 10 ընտանիքներով։ Ոմանք դեռ նոր են ժամանել, իրենց հետ բերած փոքրաթիվ իրերն են տեղավորում։ Երեխաները ժպտում են, գնդակ խաղում։ Խոհանոցում կացաները երում են։ Այսօր խոհանոցի գործը ձեր վրա է։ Հա, ես եմ։ Տղամարդիկ շենքի մուտքի մոտ փայտից ժամանակավոր թեքը հարթակ էին պատրաստում, սայլակին հարմարեցնում, բնակիչներից մեկը 43-ամյա Ռոբերտ Ալավերդյանը տեղաշարժվելու խնդիրներ ունի։ Հալա որ անորոշ շշմած վիճակ ալի, ոչ ձերներիս, ոչ եսի մինչ, թուպարը փող ունենք, եղարախ կցայց, ոչ իմ բան, որ աստեղ չի մին ուրիշ տեղ տուն կարենք, կամ կյանքը դասավորենք, նոր է զորից պիտի սկսվելի։ Դե ենքանով պարկ հաստոր, ես իմ երեխեիք ման սաղենը սաղ սաղամատություն։ Այսօրվա դրությամբ Լոռու մարզում պետության առաջարկած կացարաններն ընդունած ավելի քան 1700 արցախցի կա։